Ոստիկանության աշտարակի բաժնում օրեր առաջ տվյալներ ստացվեցին, որ Woman Alla ապրիլի սկզբներին բժշկական կենտրոններից մեկի ծննդատանը ծննդաբերել և աղջիկ երեխային բուժքրոջ միջոցով վաճառել է Woman Christine-ի։ Ստացված տվյալը լիովին համընկնում էր քրեական օրենսգրքի 168-րդ հոդվածի հետ։ Խնամքը ստանձնելու նպատակով երեխայի արքը կամ ստանձնողի խնամքին հանձնելու նպատակով երեխայի վաճառքը։ Մայիսի 28-ին արդեն որոշակի օպերատիվ հետախուզական աշխատանքից հետո Ալլան կատարվածի վերաբերյալ աշտարակի բաժնում տալիս է բացատրություն։ Բուժքույրը 57-ամյա Գոհարիկ Խաչատրյանն էլ բերման է ենթարկվում։ Ուրվագծվում է երեխայի արքի ու վաճառքի ամբողջական պատկերը։ Արագածոտնի մարզի գյուղերից մեկի բնակիչ Ալլան արտաամուսնական կապեր է ունենում և հղիանում։ Չցանկանալով ծննդաբերել, դիմում է բժշկական կենտրոնի ծննդատուն, որպիսի ընդհատեն հղիությունը։ Սակայն բժիշկները կնոջը բացատրում են, որ բավական ուշ է դիմել։ Արդեն մոտ 4 ամսական հղիությունն ընդհատելը վտանգավոր է։ Ալլան հուսահատ հեռանում է և այլևս չի դիմում ծննդատուն։ Եվ ահա մայիսին բժիշկները նկատում են, որ կինն արդեն պետք է ծննդաբերեր, բայց ոչ մի լուր չկա։ Այս մասին տեղեկանում են նաև ոստիկանները, զանգահարում են կնոջը։ Ալլան հայտնում է, որ ծննդաբերել է ուրիշ հիվանդանոցում։ Քրեական հետախույզները սակայն ճշտում են, որ նման բան չի եղել։ Ալլան դեռ էլի պիտի բացատրություններ հորիներ։ Իրավապահների երկրորդ հարցմանն ի պատասխան նա հայտնում է, իբր ծննդաբերել է դաշտում, երեխան էլ մեռած է ծնվել, թողել ու հեռացել է։ Իսկ վերջում, երբ արդեն հայտնի էր նաև, թե ողջ ու առողջ աղջնակը որտեղ է հիմա գտնվում, նա պետք է բացատրեր, իբր ծննդաբերել է տան պայմաններում և երեխային հանձնել Քրիստինեին, այս բացատրությունն էլ սուտ էր։ Իսկ իրականությունը պարզելը քրեական հետախույզների գործն է։ Արատի մարզի գյուղերից մեկի բնակիչ Քրիստինեն երկար տարիներ բուժման կուրսեր էր անցել նույն բժշկական կենտրոնում, ամենատարբեր միջոցներն են կիրառվել, բայց կինն այդպես էլ չէր հղիացել։ Տարիների ընթացքում նրա և բուժքրոջ միջև ամուր կապ էր ստեղծվել, և Քրիստինեն հույսը կորցրած դիմել էր նրան, խնդրելով աջակցել, որպիսի գոնե երեխա որդեգրի։ Եվ երբ ծննդատունը դիմում արագածոտնի մարզի բնակիչ Ալլան, բուժքույրը որոշում է օգտագործել հարմար առիթը։ Մայրությունն ամբողջովին օրինական դարձնելու նպատակով գործի է դրվում մի հնարանք։ Բուժքրոջ խորհրդով Քրիստինեի հետ համաձայնություն ձեռք բերելուց հետո Ալլան կրկին դիմում է նույն ծննդատուն, բայց արդեն Արարատի մարզի բնակիչ Քրիստինեի անձնական տվյալներով։ Մեխանիզմն աշխատում է անխափան։ Ապրիլի 9-ին Ալլան ծննդաբերում է, իսկ փաստաթղթերով որպես մայր գրանցվում է Քրիստինեն։ Մայիսի 29-ին ոստիկանության աշտարակի բաժինը հրավիրվում նաև Քրիստինեն և խոստովանում, որ այս գործարքի համար $3,000 վճարել է երեխայի ֆիզիոլոգիական մորը, ևս 2,000 բուժքրոջը։ Թվում է, թե այս ամբողջ պատմության մեջ տուժող կողմ չկա, բայց պետությունը պատասխանատու է իր յուրաքանչյուր քաղաքացու համար, իսկ նման նուրբ հարցերը պետք է լուծվեն միայն ու միայն օրինական ճանապարհով, և դրա հնարավորությունը կար։ Դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։